Այսօր սեպտեմբերի 30-ին ավտովթարը տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում ժամը 17:00-ի սահմաներում 36-ամյա Արսեն Հակոբյանն իր վարած Jeep Grand Cherokee մակնիշի 21GR100 համարանիշի ավտոմեքենայով արդենի սկսոտք ավտոճանապարհի լեռնագործների փողոցի վերջնամասում դեռևս անհայտ հանգամանքներում վթարի է ենթարկվել եւ կողաշրջվել։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, վթարի հետևանքով Արսեն Հակոբյանը տեղափոխվել է Վարդենիսի զինվորական հոսպիտալ, որտեղ բժիշկները նրա առողջական վիճակը գնահատել են կայուն ծանր։ Դեպքի վայրը ժամանել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության Վարդենիսի թիվ 34 հրշեջ փրկարարական ջոկատից 1 մարտական հաշվար։ Ժամանել են նաև ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 3-րդ վաշտի առաջին դասակի ծառայողները՝ վաշտի հրամանատար Էդգար Սուսլյանի, դասակի հրամանատար Վաչագան Ոսկայանի գլխավորությամբ։ Դեպքի վայրեն ժամանել նաև ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության պետ Արթուր Մկրտչյանն ու ոստիկանության Վարդենիսի բաժնի պետ Ֆիլիպ Ստեփանյանը։ Տեղում ուժեղացված ծառայություն են կատարում ճանապարհային ոստիկանության 2-րդ սպայական գումարտակի 3-րդ վաշտի առաջին դասակի ավագ տեսուչ Վոլոդիա Սիմոնյանն ու Հարություն Վրացյանը, որպիսի հետաքրքրասեր քաղաքացիները մեքենաները չկայանեն եւ խցանում տեղի չունենա, ինչը ճանապարհային ոստիկանության ծառայողներին հաջողվում է։ Վթարի մասին ճանապարհային ոստիկանության 177 օպերատիվ կառավարման կենտրոնի պատասխանատու հերթապահ Արայիկ Վերդյանը տեղեկությունը փոխանցել է Հայաստանի քննչական կոմիտեի Գեղարքունիքի մարզային քննչական վարչության Վարդենիսի քննչական բաժին, որտեղից ժամանել է քննչական խումբը բաժնի պետի ժամանակավոր պաշտոնակատար Մամիկոն Թորոսյանի գլխավորությամբ։ Վթարի փաստով Վարդենիսի քննչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով վիրավոր Արսեն Հակոբյանը բլոգեր է, ով վերջին ժամանակահատվածում դիրքերից ուղիղ եթեր է մտնում եւ ներկայացնում իրավիճակը, ինչպես նաեւ քննադատում իրեն քննադատած բլոգերներին, այդ թվում հանրությանը հայտնի դոգմական Վարդան Ղուկասյանին, ով YouTube-յան իր հանրային ձայնով մի քանի անգամ անդրադարձել է Արսեն Հակոբյանին։ Մեր տեղեկություններով Արսեն Հակոբյանը վերջին շրջանում վերադարձել է Հայաստանի Հանրապետություն զինվորի կողքին լինելու համար և Հայաստանի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելու համար։ Նա իր ուղիղ եթերների ընթացքում ներկայացնում է սահմանային իրավիճակը, ինչպես նաև դիմում բոլոր կամավորներին, ովքեր ցանկանում են լինել զինվորի կողքին։ Չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպեսզի առաջինը տեղեկացված լինեք ինչպես Արսեն Հակոբյանի առողջական վիճակի, այնպես էլ նորությունների մասին։ Գրեք ձեր մեկնաբանությունները տեսանյութի ներքևի բաժնում։